Բարի երեկո։ Կանանց անպտղության ամենահաճախ հանդիպող պատճառներից է արգանդափողերի անանցանելիությունը։ Այս խնդիրը հնարավոր է բացահայտել միայն հետազոտման արդյունքում։ Թեմայի շուրջ զրուցելու ենք գինեկոլոգ, ռեպրոդուկտոլոգ, ավանդական բժշկության համալսարանի դասախոս Աննա Խաչատրյանի հետ։ Բարի երեկո։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ինչ ֆունկցիա են իրականացնում փողերը։ Նախ ուզում եմ նշել, որ արգանդափողերը գտնվում են փոքր կոնքի խորոճում, նրանք զույգ օրգաններ են և իրենց դերը հիմնականում տեղափոխող ֆունկցիա են կատարում, նրանք արգանդը կապում են ձվարանների հետ և իրենց գործառույթի շնորհիվ հնարավորություն է լինում սպերմատոզոիդներին անցնել արգանդափողերով, հանդիպել ձվաբջին և բեղմնավորում կատարել, այսինքն որի հետևանքով բեղմնավորված ձվաբջիջը 4-5 օրվա ընթացքում արգանդափողերից իջնում և հասնում է արգանդի խորոչ։ Արգանդի խորոչ հասնելով արդեն հնարավորություն է ստեղծվում հղիանալու։ Այսինքն հիմնական նրանց ֆունկցիան դա հղիությունը ապահովելու ֆունկցիան է։ Ուզում եմ նշել, որ նրանք կառուցվածքը շատ բարդ է և հիմնականում կազմված են 3 շերտից՝ սերոս, մկանային և լորձաթաղանթից, ներսի շերտը, և լորձաթաղանթը ինքը իրեն հերթին կազմված է թարթչավոր էպիթելից և նրանց ֆունկցիան հիմնականում կատարվում է այդ մկանային շերտի և թարթիչների նորմալ գործառույթի դեպքում, այսինքն այն պաթոլոգիկ ախտաբանական վիճակները, որոնք բերում են տվյալ շերտերի ախտահարմանը, առաջանում են մի շարք խնդիրներ կախված անպտղության և այլ խնդիրների հետ։ Նաև ուզում եմ նշել, որ ինչու են այլ կերպ կոչվում են ֆալոպյան փողեր, ֆալոպյան արգանդափողեր, այդպես են կոչվում, որովհետև հնուց գիտնական Գաբրիել Ֆալոպին, իտալացի գիտնականը, հենց առաջին անգամ ինքն է հայտնաբերել այդ նկարագրել այդ օրգանները, այդ պատճառով բացի արգանդափողերից հիմնականում թե եվրոպական գրականության մեջ, թե մեր հայկական, ճիշտ է ասել, ֆալոպյան արգանդափողեր։ Ինչ է իրենից ներկայացնում փողերի անանցանելիությունը։ Փողերի անանցանելությունը դա մի վիճակ է, որի ժամանակ խաթարվում է բեղմնավորված ձվաբջի շարժումը արգանդափողից դեպի արգանդի խորոճ։ Այսինքն լինում են բազմապիսի խնդիրներ, որոնք որ բերում են ֆունկցիայի մարմանը, արգանդափողերի գարալակցկանքների խախտմանը և հետևաբար հնարավորություն չի ստեղծվում տվյալ կնոջ համար հղիություն ունենալ։ Եվ որոնք են առաջացման պատճառները և ռիսկի գործոնները։ Առաջացման պատճառները առաջին հերթին իհարկե դրանք սեռավարակներն են, ինֆեկցիոն պրոցեսներն են, առաջին հերթին կարող են լինել սպեցիֆիկ և ոչ սպեցիֆիկ, սպեցիֆիկը դրանք հիմնականում 3-ն են, 3 հարուցիչներն են, դրանք խլամիդիոզն է, գոնորեան է և տուբերկուլոզն է, ինչու հենց հիմնական այդ հարուցիչները, որովհետև նրանք լորձաթաղանթի նկատմամբ ունեն զգայունություն և առաջին ախտահարում են լորձաթաղանթը, այդ պատճառով լորձաթաղանթի թարթիչավոր այդ ֆունկցիան ախտահարելով բերում են արգանդափողերի փակմանը, լուսանցքի փակմանը։ Եվ ինչպես նաև կարող են լինել բանալ ոչ սպեցիֆիկ ինֆեկցիաներ, օրինակ ստրեպտակոկ, որը որ կարող է հանդիսանալ նաև ոչ պաթոգեն միկրոօրգանիզմ, քանի որ նա կարող է նաև լինել մաշկի վրա և այլն, և նրանից կարող է խնդիր չառաջանալ, սակայն հայտնվելով արգանդափողերի լուսանցքի ներսում, նրանք կարող են առաջ բերել մի շարք խնդիրների բորբոքային պրոցեսների հետ կապված։ Քանի որ կա բորբոքային պրոցես, կա նաև սպիացում, սպիացման հետևանքով կա այդ խողովակի փոփոխություն, լուսանցքի փոփոխություն, հետևաբար կա ներ լուսանցքային կպումային պրոցես։ Երկրորդը դա արտաքին գենիտալ էնդոմետրիոզն է, էնդոմետրիոզը դա գինեկոլոգիական շատ հաճախ հանդիպող հիվանդություն է, որը նույնպես բերում է բորբոքային պրոցեսների առաջացմանը, սպիացմանը և ինքն իրենով նորից խոչընդոտում է անցումը բեղմնավորված ձվաբջի։ Երրորդը դա հիմնականում օրգանական փոփոխություններն են, օրինակ դա արգանդի միոման է, դա ձվարանի կիստան է, որոնք որ լինում են մեծ չափերի և այդ մեծ չափերի պատճառով կատարվում է լուսանցքի մասնակի կամ ամբողջական փակում։
Եվ վերջի ֆակտորը հիմնականում դա վիրահատական միջամտություններն են, ընդ որում վիրահատական միջամտությունները կարող են լինել ինչպես գինեկոլոգիական, այնպես էլ ընդհանուր վիրաբուժական, ընդհուպ միջև օրինակ ուրախիքի որթանման ելունի, երբ որ ունենում են կապինցիցիտ, հա, կատարվում է վիրահատական միջամտություն, ապենդեկտոմիա, շատ հաճախակի տվյալ կանանց մոտ հանդիպում է արգանդափողերի անանցանելության խնդիրը, քանի որ արգանդափողերի եւ որթանման ելունը ունեն միևնույն անոթային համակարգ եւ գտնվում են իրար հարակից օրգաններ են հանդիսանում եւ երբ որ պացիենտը գալիս է մեր մոտ, առաջին հերթին դու պետք է անամնես հավաքես եւ ծանոթանաս պացիենտի կյանքի պատմությանը, եւ երբ որ պացիենտը նշում է, որ հնում ունեցել է նման վիրահատություն, որթանման ելունի, ապա հիմնականում ըստ իմ փորձի 60-70% կանանց մոտ ունենում են արգանդափողերի անանցանելիություն։ Սակայն կարող են նաեւ լինել կեսարյան հատումներից հետո, կարող է լինել ինքնաբեր վիժումներից կամ հղիության արհեստական ընդհատումներից հետո, հիստերոսկոպիաներից, այսինքն ցանկացած վիրատական միջամտություն, որը հղի է սպիացման պրոցեսի առաջացմանը եւ որի պատճառով կարող է որևիցե ինֆեկցիա ներթափանցել արգանդի խորոջ, հետագայում անցնելով արգանդափողեր եւ վնասելով այն։ Ինչպես կարելի է հասկանալ, որ կնոջ մոտ կա փողերի անանցանելիություն, արդյոք կան որոշակի ախտանշաններ։ Իրականում ասեմ, ախտանշանները հիմնականում չեն լինում։ Հիմնական ախտանիշը դա անպտղությունն է, այսինքն երբ որ զույգը ամուսնանում է, 1 տարվա ընթացքում կանոնավոր սեռական կյանքով ապրելու պայմաններում առանց պաշտպանվելու հղիություն չի կարողանում գրանցել, այդ ժամանակ հանում ենք անպտղություն ախտորոշումը եւ գալիս են զույգերը մեր մոտ, տեսնում ենք, որ ունեցել են նախկինում վիրահատական միջամտություններ կամ ունեցել են ինֆեկցիոն պրոցեսներ, սեռավարակներ, որոնք որ սուրից վերածվել են քրոնիկի, այսինքն ճիշտ բուժում չի կատարվել կամ ինքնաբուժում է կատարվել եւ ըստ դրա ունենք տվյալ արգանդափողերի անանցելության պատկերը։ Սակայն կարող են նաև լինել ցավեր, որոնք իհարկե ոչ սպեսիֆիկ չեն, որտեղ ցավերը օրինակ կարող լինի եւ դաշնանի ժամանակ եւ օվուլյացիայի ժամանակ, կարող է լինել ջերմության բարձրացում, եթե ունենք սուր ինֆեկցիոն պրոցես, կարող է լինել արտադրություն ցերական ուղիներից, որոնք որ կարող են ունենալ կանաչադեղնավուն եւ այլ արտահայտվածություն, սակայն ուզում եմ նշել, որ ցավն էլ արտադրությունն էլ եւ ջերմությունն էլ դրանք սպեսիֆիկ ախտանշաններ չեն, այսինքն մենք կարող ենք այդ ախտանշանները նաև տեսնել այլ պաթոլոգիկ իրավիճակներում, հետևաբար հիմնական ախտանշանը դա անպտղությունն է։ Իսկ սա կարող է լինել բնածին խնդիր։ Այո, կարող է լինել բնածին, կարող է լինել բնածին դեֆեկտ արգանդափողերի, երբ որ կա արգանդափողերի ագենեզիա, այսինքն մեկ արգանդափողն է բացակայում կամ երկու արգանդափողն է բացակայում, կամ կա ինֆանտիլիզմ, երբ որ արգանդափողերը նեղացած են եւ իրենք իրենց նորմալ երկարությունից ավելի մեծ են, եւ ինչպես կարող ենք մենք տվյալ խնդիրը բացահայտել, առհասարակ արտակնապես, հա, նայելով պացիենտի, տեսնելով կարճ հասակ եւ անատոմիական այլ արտակնապես խնդիրներ, կարող ենք եզրակացնել, որ նաեւ կա գենիտալ որևիցե ախտաբանություն տվյալ կնոջ մոտ։ Ինչպես է ախտորոշվում արգանդափողերի անանցանելիությունը։ Նախ ուզում եմ նշել, որ ինչպես ասեցի, կինը պացիենտը դիմելով մեզ առաջին հերթին մենք կատարում ենք տվյալ անամնեստիկ տվյալների հավաքագրում, կյանքի պատմության ծանոթացում, հետագայում կատարվում է բիմանուալ հետազոտություն, ներհեշտության հետազոտություն, ըստ որի մենք կարողանում ենք հասկանալ տեղակայումը, կա արդյոք ցավոտություն, կա արդյոք օրգանների մեծացում եւ այլն եւ այլն, հետագայում մեզ արդեն օգնության է հասնում ուլտրաձայնային հետազոտությունը, բոլորի կողմից շատ սիրված ուլտրաձայնային հետազոտությունը, որը որ շատ մեծ էֆեկտիվություն ունի եւ հիմնականում կարողանում է մեզ ցույց տալ ամբողջ ական պատկերը գենիտալ օրգանների, սակայն ուզում եմ նշել, որ եթե արգանդափողերում որևիցե ախտաբանություն չկա, այսինքն նրանց հյուսվածքը մեծացած չի, ջրի կուտակում չկա, այսինքն փոփոխություն, բորբոքային պրոցես չկա, հիմնականում չենք կարողանում ուլտրաձայնային հետազոտությամբ տեսնել արգանդափողերը։ Արգանդափողերի անանցանելությունը հիմնականում ստուգվում է հիստերոսալպինկոգրաֆիա կոչվող հետազոտությամբ։ Ինչ է դա իրենց ներկայացնում, դա ռենտգեն հետազոտություն է, երբ որ
հատուկ կոնտրաստ, հատուկ հեղուկ, ներ է մուծվում արգանդի խորոջ և դիտարկվում է նրա ընթացքը, այսինքն նորմայում այդ հեղուկը պետք է անցնի արգանդի խորոջ, հետո անցնի արգանդափողեր և լցվի որովայնի խորոջ։ Եթե մենք ռենտգեն հետազոտությամբ տեսնում ենք տվյալ պատկերը, ապա իհարկե գրում ենք, որ փողերը անցանելի են, բայց եթե որևիցե մի տեղ ունենում ենք խնդիր, այսինքն հեղուկը կանգ է առնում արգանդափողի որևիցե հատվածում, ապա արդեն կարողանում ենք դնել արգանդափողի անանցանելիություն ախտորոշումը, սակայն ես ուզում եմ նշել, որ շատ կարևոր է նաև հոգեհուզական վիճակը այդ աղջիկների, հա, այդ հետազոտության ժամանակ, որտեվ շատեր իրենց ընկերուհիներից կամ եւ այլն լսում են, որ դա շատ ցավոտ process է, իրենք գալիս են միանգամից հասկանալով, որ դա ցավոտ է լինելու եւ լարվածությունը կարող է բերել կեղծ դրական պատկերի, այսինքն իրականում արդյոք այն ցավոտ process է։ Այո, մի փոքր ցավոտ process է, այդ պատճառով մենք նշանակում ենք ցավազեր կողներ, սպազմոլիտիկներ, որտիսի նրանց մոտ ավելի թեթև ընթանա։ Ինչ բուժման մեթոդներ են կիրառվում։ Բուժման մեթոդները հիմնականում երկու բուժման մեթոդ կա, դա արտամարմնային բեղմնավորումն է եւ վիրահատական միջամտությունն է, լապարասկոպիան է։ Ուզում եմ նշել, որ բուժումը նաեւ կախված է թե որ հատվածում մենք ունենք փողի անցանելություն, այսինքն դա սկզբնական հատվածում է փակ արգանդափողը, թե ծայրամասային հատվածում է փակ։ Եթե ծայրամասային հատվածներում ունենք փակ արգանդափողեր, ապա կատարում ենք հիմնականում բուժիչ ախտորոշիչ լապարասկոպիա, կարողանում ենք այդ կպումային պրոցեսը ձերբ հազատել, այսինքն երբ որ ունենում ենք հարակից օրգանների հետ կպումներ, երբ որ արգանդափողերն են իրար հետ կպած լինում, այսինքն լապարասկոպիայի միջոցով մենք այդ կպումները ձերբ ենք ազատում արգանդափողերը, մեկ անգամ եւս ստուգում ենք արգանդափողերի անցանելությունը տվյալ կոնտրաստով եւ այդպիսով վերջանում է այդ վիրահատական միջամտության էտապը, սակայն ուզում եմ նշել, եթե վիրահատությունից հետո առաջիկա 6 ամսում հղիություն չի գրանցվում, ապա նշանակում է, որ այլևս անհրաժեշտ չէ սпасել եւ դիմում են արտամարմնային բեղմնավորման, որովհետեւ նույն պրոցեսը, նույն կպամային պրոցեսը հետ է վերադառնում 6 ամիս անց։ Իսկ արտամարմնային բեղմնավորումը դա մի հրաշալի process է, որի միջոցով մենք կարողանում ենք շրջանցել արգանդափողերի ֆունկցիան եւ կարողանում ենք կատարել ձվաբջիջների ֆունկցիա, բեղմնավորում եւ հետագայում էմբրիոների տեղադրում արգանդի խորոջ։ Այսինքն մենք շրջանցում ենք արգանդափողերի հիմնական ֆունկցիան։ Կարելի է ինչ որ ձև կանխարգելել արգանդափողերի անանցանելիությունը։ Կանխարգելում հիմնականում դա կայանում է նորմալ սեռական կյանք վարելու մեջ, այսինքն գրագետ սեռական կյանք, դա կլինի պաշտպանված, եւ երկրորդը դա երբ որ տեղի ունենում որևիցե ինչ որ սուր վարակ, այսինքն սեռավարակ ունի կինը արտադրություն ցավեր, ապա պետք է զբաղվել ինքնաբուժությամբ եւ ինքնուրույն ինչ որ դեղորայք ստանալ, պետք է դիմել բժշկի, կոնկրետ պարզել թե ինչ սեռավարակ է, ինչ խնդիր կա, ստանալ հակաբյուղ բիոտիկներ, ստանալ նորմալ բուժում, որպիսի տվյալ պրոցեսը, սուր պրոցեսը չվերածվի քրոնիկի եւ հետագայում ոչ մի խնդիրի առջև չկանգնացնի տվյալ կնոջը։ Իսկ այլ վիրահատությունները, որ նշեցիք, վիրահատությունների պատճառ կարող են դառնալ, հա՞։ Այո։ Իսկ այդ դեպքում հնարավոր է ինչ-որ մի բան անել, որպիսի այդ վիրահատություններից հետո չլինեն անանցանելիությունը փողերը։ Իրականում հնարավոր չեն, պարզապես պետք է այդ վիրահատություններից առաջ կինը լինի ամբողջապես հետազոտված, հիմնականում հենց սեռակվարակների դեմ հետազոտված, այսինքն որևիցե օբորբոքային process պետք է առկա չլինի գենիտալ համակարգում։ Շնորհակալություն։ Ընտրեմ։ Սուրճ կխմեք։ Այս հարցը շատ հազվադեպ է բացասական պատասխան ունենում։ Այսօր սուրճ չենք խմի, բայց կխոսենք հենց դրա մասին։ Սուրճի տեսակների, թույլատրելի չափաբաժնի եւ օգտակարության մասին այսօր հետաքրքիր մանրամասներ մեզ կներկայացնի իմաստալի ուտեստեսության հիմնադիր Արմեն Մեհրաբյանը։ Բարի երեկո։ Բարո ձեզ։ Ինչ ըմպելիք է իրենից ներկայացնում սուրճը։ Ես պիտի ասեմ, որ 7 միլիարդ բնակության 2.5 միլիարդը սուրճ է ըմպում աշխարհում։ Դա իսկապես շատ է։ Եվ սուրճը ունի բավական հին պատմություն, դեռ ինքը բացահայտված է մոտավորապես 540 թվի մեր թվարկությունից առաջ, ուղղակի որպես բույս, որը որ ստիմուլացնող, կարողացնող հատկություն ունի։ Եթիոպիայում տենց կաֆասար է եղել, այդ սարը անունով են դրել, նրա կոֆեին ասում հիմնականում, բայց սուրճի զարգացումը սկսել է գնալ Եմենից,
Yemenținele scrisă în Hamel Canal Surge, Aranz Bovelu, Hatuk Meshakmam, Keshire Kochvel, Yemenițe Toarte, Naravaka Nașkana, scrisă în Octagorțel, bez voci vor pe Sempeli, ca și vor pe Sempeli, încă scrisă în Octagorțel, tasne în Gerurdari, scrisă în Nerin, Yev, Lankir Arma Astanum, Arabnere, Efiopeț, Iran, Nerem Mutum, Turcia, la închirea Rumastanum, au lișat Turcia, e pe că asta vor Turcia, în stasing tasvest de ordare, sub ce arasă că ar creva în pelicali, nu? Uite, am urmen haram, special să sunt câva doua. E ca nu vor șata durgalesez în pelic, ir hat cu tunnerov, ar rugați nu hat cu tunnerov. Despanderesc sumen, Turcheț, Arten, Tarațel, depi Europa. Hazar vețar, iar o sună ca în araci străceane, basfuma Marcelum. Veți pat nu au lișat ceasnă, au lișat mesetar, cluma, carțumem. Ai, un nerav în asacar, octacar, hat cu tunnerov, voronchen. Nu mă es cebovați surci hatic, ne lăsa robusta, robusta, ne numen. Himna cam ieri cu tesaca, num robusta e arabica. E de dugnec surci așman. Sandraca? Sand terere, himna cam de et ecvatră mici. Meșternehenț. E duc că tesnec vor. Ըստ երկրների ու ըստ քաղաքական պայմանի տարբեր համեր ունեն, բայց երկու սորտ առնում է արաբիկան ու ռոբուստանը, ռոբուստան ավելի փոքր առնում, ավելի տիպ, ավելի թունդ, արաբիկան ավելի մեղմ, ավելի հաճելի եւ ավելի արոմատիկ, բայց հիմնական կարևորությունը սուրճի գալիս է իր բադրիչներից, երբ որ մենք այս կանաց սուրճը բովում ենք 70-ից ավել նյութերն առաջանում իր մեջ, չնայած սուրճը հիմնականում ունի երկու հիմնական բաղադրիչ ազդող ալկալոիդներ, որը կոֆեինն է, տրիբուլինն է, կոֆեինի հիմնական պարունակությունը այդ առաջին շերտում է սուրճի։ Դրա համար եւ այս կոֆեինը հիմնականում բոլոր սուրճերից հանվում է օգտագործվում բժշկական նպատակներով, քանի որ կոֆեինը շատ արագ առուգացնող ազդեցություն ունի, ինքը լայնացնում է, ինքը նեղացնում է բոլոր անոթները, բացի երիկամները, երիկամների անոթները լայնացնում է կոֆեինը, դրա համար երբ դուք սուրճ եք խմում, անդադար ուզում եք գնաք զուգարան, այսինքն ինքը մի զամուղության նույնտեղ ազդում, իսկ մյուս ալկալոիդը, որը ավելի միջուկային մասում է, նա հակառակն ազդում, նա ավելի շատ լայնացնում է բոլոր անոթները, բայց նեղացնում է երիկամների անոթը, դրա համար երբ որ նորմալ սրճարաններում, երբ որ դուք այցելում եք, սուրճի հետ միշտ ջուր են տալիս, որովհետև կոֆեինը առաջի շատ արագ ներածծվում Ակաստամուսեն տրակտի մեջ, եւ ինքը առաջի 20-25 րոպեն է առույգացնող ազդում, հետո ինքը հակառակ ազդեցությունն ունի, դու այսինքն ավելի շատ սեդատիվ ազդեցություն ունենում, ի շնոր երկրորդ ալկալոիդի կոֆեինի մեջ գտնվում։ Հիմա մենք կարող ենք ասենք, որ սուրճը ունի երկու հիմնական ազդեցության ձև, հիմնական են սուրճերը, որ դուք խմում եք կամ մենք խմում ենք բոլորս, դա գրեթե կոֆեինը հանած, ասենք բժշկական նպատակներով, որովհետեւ մենք խմում ենք շատ քիչ 5-10% կոֆեինով սուրճեր, այս դեպքում դուք դրանը շատ են ասում են լավ սուրճ չկա, բան չի ազդում, այսինքն ինքը չի առուգացնում, մարդական կան որ պետք է առուգացնի, բայց իրականում չի առուգացնում այդ սուրճը, եւ ոչ մի ազդեցություն չի ունենում, թույլ է ալնում ազդեցությունը, եւ առհասարակ կարող եք ուզում եք քնեք, ուրեմն տեսեք, եթե դուք ուզում եք լավ քնեք, ուրեմն իրիկունը քնելուց առաջ, իսկ մի ժամ առաջ խմեք լուծվող սուրճ ու դուք շատ լավ կքնեք, որովհետև հիմնականում այդ լուծվող սուրճը այն նյութն է, որը որ քնացնում է, ոչ թե առուգացնում։ Բայց նաև պետք է հասկանալ, թե որն է այն թույլատրելի չափաբաժինը, որ կարող ենք օրվա ընթացքում ստանալ, հա, սուրճը։ Տեսեք, առհասարակ սա գալիս է նաև կարևոր բանը, որովհետև առողջարար հատկություններ ունի, սուրճի մոտավորապես 200 միլիգրամ միլիգրամը, ինքը դրական ազդում օրգանիզմի վրա, այսինքն մարդիկ ովքեր օրեկան այդքան սուրճ են խմում, Ալցհայմերի հիվանդությամբ քիչ են հիվանդանում, իրանց ավելի շատ
մտածողությունը եւ կոնցենտրացիան ավելանում է։ Շատ ասելով ինչ ենք պատկերացնում։ Այսինքն 200 մլգ 200 մլգ-ը նորմալ է, դրանից ավել ինքը սկսում է նեգատիվ հատկություններ ձեռք բերել ու հակառակն է, ուսկի շողության կորուստ, ճնշման բարձրացում եւ այլն։ Եվ սուրճի խորշի տրվում խմել դատարկ ստամոքսին, որտեղ ինքը շատ ժամանակ գաստրիտներ առաջացնում, իսկ այս տերմին կա սրճային գաստրիտ հասկացողություն կա, եւ որ դրա մոտ տարբեր երկրներում ըստ բնազդաբար կիրառություն ելնելով եւ բնազդաբար նաեւ օգտագործում են սուրճի տարբեր բաներ։ Օրինակ հիմա եթե դու Ղարաբաղական երկրներում ելնեք, ասենք Մարոկկոում ելնեք կամ Լիբանանում ելնեք, իրանք սուրճը արոմատիկ բույսերի հետ կամ սերմերի հետ են պատրաստում, ասենք օրինակ դարչնի հետ են պատրաստում, հիլի հետ են պատրաստում, այսպեսի, ասենք լիբանանական սուրճը հիլով են տալիս կամ սիրիական սուրճը հիլով են տալիս։ Բայց եկեք անցում կատարենք Հայաստան եւ հասկանանք, թե օրվա որ հատվածն է համարվում ճիշտ, հա, սուրճ ընդունելու, որովհետեւ նշեցիք սոված փորին վատ է ընդունել։ Ոչ միայն Հայաստանում, այլ ասենք գիտնականներ ուսումնասիրություններ են կատարել, համարում են, որ առավոտյան 10-ից 12-ն է լավ ժամ, եւ 17-ից մինչեւ 19-ը այդ սուրճ խմելու հաճելի ժամերն են։ Միջայլոց նմանատիպ բան թեի վերաբերյալ կա, օրինակ անգլիացիներն ունեն ժամը 5-ը սուրճ խմելու ժամ կամ թեյ խմելու ժամ, ներկայացնում են որտե՞ղ սուրճ խմել, թեյ խմելու ժամ, դենց էլ ասում են 5 o'clock, թեյն էլ ունի նույն նմանատիպ ալկալոիդ, տանին, որը որ նորից առուգացնում է։ Հիմա եթե մենք նայենք սուրճը լավ է թե վատ, ես պատասխան ենք կլնի ամեն ինչ չափի մեջ լավ է, որովհետև չափից դուրս ամեն ինչ վատ է լինում։ 3-ից 4 փոքր գավաթ կամ նայած ինչ տիպի սուրճ եք պատրաստում, անցում կատարենք այսպես դեպի սուրճի տեսակներին, հա, լուծվող սուրճ, սև սուրճ, 3-ը մեկում շատ հաճախ ենք, հա, հանդիպում, այ որը ինչպես է ազդում մեր օրգանիզմի վրա եւ արդյոք հակասուցումներ, վատ ազդեցություններ դրանից հետո չեն լինում։ Տեսեք, սուրճի ազդեցությունը եւ առասարակ համը որակը կապված է մի շարք պարագաներից, հա, նախ սուրճի ծագման տեղից, այս իր բուն երևույթից, այսպես ասեմ, որ ծագում տեղից, երկրորդը իր բովացան աշչանից, երրորդը իր աղվացության աշչանից, ինչքան է մարեցված, եւ իր պատրաստման ձևից, այս 4 պարագաներից կապված է սուրճի Իսկ այն լուծվող սուրճերը, որ մենք մեկ վարկյանում պես-պես պատրաստում ենք տաք ջրով, դրանց մասին ինչ կասի։ Ուրեմն լուծվող սուրճերը հիմնականում սուբլիմացիոն չորացում են կատարում, այսինքն ոնց որ ասեցի, հա, այն ոչ ավելի պիտանի մասը ալկալոիդների, որը մնում է միջուկի մեջ սուրճի, դա հիմնականում պրոցեսինգ ասվում, դրա թրմում են, թրմելուց հետո պատրաստում են այդ լուծվող փոշին, եւ նորից եմ ասում, դրանց մեջ գրեթե կոֆեին չկա, դրա մեջ հիմնականում այն ալկալոիդներն են, որոնք ավելի շատ սեդատիվ հատկություններ ունեն, եւ խոսքով լուծվող սուրճից շատ ժամանակ շատ սուրճի համ շատ չեք ստանա, որովհետեւ համերը լրացնում են արոմատիկ նյութերով ավելի շատ, ասենք։ Իսկ այն սուրճերը, որ խանութներում այսօր կարող ենք տեսնել, հա, պատրաստի միանգամից շշալցված կամ ոչ շշալցված, տեսեք, սուրճի պահպանման, լավ սուրճը կարող եք պահպանեք առանց օգտագործել, ասենք, առանց եփելու, մոտավորապես 3 ամիս, եթե ճիշտ փաթաթավորում է։ Իսկ ամիջակա պատրաստած ու դրած սուրճը, օրինակ պատրաստի սուրճը, սառը սուրճերը հիմնականում տարբեր ուսումնասիրություններ կան, բայց իմ անձնական փորձի վրա ասեմ, կարելի համարել կանսերոգենիկ պրոդուկտներ, որովհետև մեկ բառով, այո, որովհետև հիմա նույնը թեյն է, ուրեմն թեյը, եթե դուք թողեցիք 5 րոպեից ավել, նույնիսկ թեյի մասին է խոսքը, ինքը արդեն թույն է։ Ալկալոիդներ ունեն դրական եւ բացական հատկություններ, հա։ Հիմա ոնց որ
Teia, sef teia, nețel, canaș teia, nețel surce. Este sat cu sunt drama, nahoro cu patra stoate, sar tei nu surce, tei rank tam ce în patra stoate și șalat stoate în camban. Ies horu cei ta. Iskin, ca să cam busacan ca cum ne țoc surci, ha, ori na cana ceai, ci corin. Este arcaie. Arcaie, te mai ansac. Cearcea tu chi armat na da. Sunt uracan, bolul te sa scânde, ce ana pare că omeri în capul ipocrit, țara, că mereu sunt etarchi lui sa. Armat nere, șad vaus. Imiceați, este luțvoc surci, gara Cearcea tu ghisa duse chele, tu înrang, e tot terapul felat în ideea ca în subțire. Șat octacara, șat octacara, uitef, încă ne pastuma, e în asta musa în gherzivra azi duma, unea accelerat cu țun, e ne pastuma, arasarac, diabet și jamanac, încă ne va destuma, anoctaca așa care e cana, că mi-e bine jamanac, șat la vană pastum, marsă cu țeavra. Azi când e hortă, e tare. E v bațiet, surgi tarbeș, tesac nercan, uneac, ce ora s-a smercrit surgi ca ele patra stele. Hai, uzi, mici mici aluți, mec surgi, vor pe site bisi ce în casă, termelen, băi, ce ora s-a zis, ce ora s-a tătiatic neris, patra stele, e vima, mici aluți, mici aluți, gândi, nu știu că am tarbeș terel, bavacanin, bavacanin, lav panjar cuni, uite, arans cofeini în pelica, da? Imicialul arans cofeini surcel, ca vezi, da, noriț. Asim când incaul și-a cănas nu hat cu sumele sovire, uite, ochi hamne să zgum. Mi poker hamne să zgum. În ce caro în poharinel surce? Gariov. Bovaț Gariov. Nu în hamna talis. Uem, hai uți meci, chilarelen, șat, meci chilarul sună un oțel, Carnuț, carni pe turneriț, e garus patra stvați în pelic, vorba care le-a să-l subci poharinș care le-a amorel. Haitni, pilisopa RL, Gurgiev, Gurgiev surcea un oțel, deci coșmă Gurgiev scafi, încă patra stvați RL, haui, arată să haui corizneriț, carniț, garuț, ef, honi, Bovaț Coriznerić. Când s-a noi surci pohain ce el, în kinci anumi ca activați numa, u activați numa pe oameni aveli iercar. Ca surce. Te surce, cofeine azi, sam ksanis ksanin gropea pe oameni activați numa, toha carat în numa, iski e cort alcoide cu surci, alcoide neri humbe e cort surci meci. Inca ha carat ksan ksanin gropea, kejamit se toa, sksum azi de lucnas numa. Apa es busakan tsagman surchi pokharinichnere irank aveli nerdashnak en balansavorvats en yev irank batsi aktivatsnu khatkutyunere naev unen arughcharar azdevitsyunner organizmi vra bats avanish gakhvatsa tramadrutyunits imichet etel asem ete duk vat tramadrutyun ek inch kazma lav surch kmek ts et tramadrutyuny chi batsvi tramadrutyan vra voch mi azdevitsyun chuni surch grete grete Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ֆոբիաների շարքում հաջորդը նիկտոֆոբիան է, այլ կերպ ասած՝ վախ մթությունից։ Դիտենք տեսանյութը եւ հասկանանք, թե ինչ է թաքնված այս ֆոբիայի հիմքում եւ ինչպես կարելի է ձերբազատվել։ Սարսափ խավարից, նյարդային լարում, մոլուցքի վերածվող վախեր։ Նիկտոֆոբիան կամ մթությունից ֆոբիան ամենից հաճախ դրսևորվում է հատկապես երեխաների շրջանում։ Սակայն կախված տրավմատիկ իրադարձություններից այն կարող է մարդուն ուղեկցել նաև հասուն տարիքում։ Սովորաբար երեխաների մոտ ու մեծահասակների մոտ 10% ամբողջ աշխարհի մարդիկ տարապում են վախի զգացողությունից, հենց մթության վախի զգացողությունից, որը առաջանում է իհարկե այն ժամանակ, երբ որ մարդը քնելուց առաջ դիտում է ինչ-որ ֆիլմեր կամ մուլտֆիլմեր երեխաների հետ, կամ ինչ-որ պատմվածքներ են պատմում վախի զգացողության հետ առկա, այդ ժամանակ մարդիկ չեն կարող դժվարությամբ են քնում։ Մարդը սկսում է մթության մեջ պատկերացնել այն, ինչը իրականում գոյություն չունի։ Լսում է ձայներ, տեսնում երևակայական պատկերներ,
կարող է նաև հանկարծակի արթնանալ քնից հենց այդ վախի և տագնապի զգացողությամբ։ Եվ որ գիշերը լույսը հանգած չի լինում, ուղեղը կարծես շփոթված է լինում ու օրգանիզմը չի արտադրվում մելատոնինը, որը շատ կարևոր է, պակաս է արտադրում, որը կարևոր է մարդու բիորիթմի համար։ Երբ անձին համակում է մթության հանդեպ ֆոբիան, պետք է փորձել հասկանալ, որտեղ եմ, ուր եմ գնում և ինչն է ստիպում ինձ վախենալ, այսինքն գիտակցությունը բերել այնտեղ, որտեղ այդ պահին գտնվում ես։ Վախերի պատճառներն ու հետևանքները տարբեր են, բայց հիշեք, որ այս խնդիրները ունեն լուծումներ, և դրանում ձեզ կօգնեն մասնագետները։ Առողջ եղեք, կհանդիպենք։